Պարոն Դանելյան, Եռաբլուր զինվորական Պանթեոնի մտքի մոտ ենք, իսկ այնտեղ մեր հետևում ամփոփված են հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած տղաների, տղամարդկանց աճյունները։ Այսօր Հայաստանի Հանրապետությունը ամոթալի իրավիճակում է գտնվում, Հայաստանի Հանրապետությունը կորցնելու վտանգի առաջ են կանգնած, եթե ոչ արդեն իսկ կորցնում ենք, Արցախի Հանրապետությունը հանձնվել է թշնամուն այն ադրբեջանական անվանելով, հա, Հայաստանի իշխանությունները ընդունել են, որ այն ադրբեջանական է։ Ձեր կարծիքով Աշոտ Նավասարդյան եւ այս տղաները, որ կենթանի լինեն, հա, ինչպես կվերաբերվեն եւ հնարավոր չէ այդ չար ընթացքը փոխելու ձեր կարծիքով, ձեր գնահատմամբ։ Աշոտ Նավասարդյանը իր կյանքը նվիրել է հայրենիքին, Հայաստանի Հանրապետության անկախացման գործընթացին, Արցախի ազատագրման գործընթացին։ Աշոտ Նավասարդյանը, Անդրանիկ Մարգարյանը, Ռազմիկ Զորաբյանը, Վազգեն Սարգսյանը, մնացած բոլոր հայրենիները, որոնք որ իրենց կյանքը նվիրել են հայրենիքին, նրանք վստահ են եղել, որ լինելու են սերունդներ, որոնք շարունակելու են իրենց գործը, եւ ես այսօր այստեղ եմ իմ ընկերների հետ ասելու, որ մենք այո շարունակում ենք Աշոտ Նավասարդյանի գործը եւ շարունակելու ենք։ Մենք թույլ չենք տալու, որ Հայաստանի Հանրապետությունը եւս հանձնվի թշնամուն, ոնց որ Նիկոլ Փաշինյանի կողմից հանձնվեց Արցախը։ Աշոտ Նավասարդյանը հաղթանակի սիմվոլ է մեր պատմության աջերում եւ հասարակության անկալման մեջ, ինչպես հանրապետական կուսակցությունն է հաղթանակի սիմվոլ եւ հանրապետական կուսակցության ղեկավար երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, ով մեզ պարգևել է հաղթանակներ եւ հնարավորություն է ընձեռնել մեզ որպես երիտասարդների մեծանալ հաղթանակների եւ հաղթանակած երկրում ընդհանուր առմամբ եւ լինել հաղթանակի սերունդ այնպիսին, ինչպիսին մենք կանք։ Մեզ համար հպատակ լինելը հնարավորություն չի, մեզ համար հպատակ լինելը անընդունելի է, մեզ համար հայրենասիրությունն է կարևոր, այն անկյունաքարային նշանակություն ունեցող առաջնային հատվածը, որ պետք է լինի հայ երիտասարդի մեջ, եւ մենք այսօր կարող ենք փաստել, որ երիտասարդության շրջանակներում Նիկոլ Փաշինյանը չունի ընդհանրապես ոչ մի աջակցություն, ինչպես չունի նաեւ հանրության շրջանակներում։ Նիկոլ Փաշինյանը այսօր իր աթոռի համար է հանձնումներ իրականացնում, որպեսզի նոր զիջումների արդյունքում նա երկարաձգի իր իշխանությունը, բայց մենք գիտենք, որ ժողովրդի միասնականության արդյունքում հնարավոր է անել ամեն ինչ, եւ մենք այսօր գնում ենք այդ ճանապարհով, որ միասնական ուսուսի տված պահենք մեր երկիրը, վերականգնենք հայկական Արցախի, հայկական երազանքը, հայկական տեսլականը, որը եղել է մինչև 2018 թվականի ապրիլի 23-ը, եւ մենք այո չենք ընկրկելու, չենք հանձնվելու եւ չենք թույլ տալու, որ մենք գնանք նոր զիջումների, նոր հանձնումների, որտեղ Ալեն Սիմոնյանը եւ Նիկոլի համար հայկական սուվերեն տարածքները հայկական չեն, իսկ մեզ համար հայկական են։ Եվ դա պատմական փաստ է, դա մեր պատմական հայրենիքն է, որի համար որ մենք պայքարելու ենք։ Շնորհակալություն։